Սիրելի ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ, բարև ձեզ, եթերում Կիսալուսնի Մայրամուտն է, հիշեցնեմ, հաղորդումը Թուրքիայի հարցերով փորձագետ Տիրան Լոկմագյոզյանի հեղինակային հաղորդաշարն է, բարև ձեզ Տիրան։ Բարև ձեզ։ Այս գիշեր Ամերիկայում մի իրադարձություն տեղի ունեցավ, որը որ լայն արձագանք ստացավ թե հայ համայնքի մեջ, թե Հայաստանում, սոցիալական ցանցերում նկատում եք բոլորը շնորհակալություն են ասում Միացյալ Նահանգներին, փորձենք օգնեք մեզ մենք հասկանանք ոնց դրան արձագանքեց Թուրքիան, արդյոք դա սպասվում էր Թուրքիայում, չէր սպասվում, ինչ հայտարարություններ կան։ Մասամբ սպասվում էր, մասամբ էլ ոչ իհարկե, որովհետև հասունանում էր այդպիսի բան, ինչպես որ մենք էինք տեսնում, նրանք էլ էին տեսնում այդ ամեն ինչը, սակայն ես կասեի, որ դեռ նոր է, դեռ թարմ է այդ ամեն ինչը, իսկական արձագանքները մենք կարող ենք սպասենք, եթե մի երկու օր անցնեն, հատկապես եթե դա արդեն սենատից անցնի, այն ժամանակ արձագանքները մենք ստանալու ենք, իհարկե Թուրքիան պիտի դասական արձագանքները տա, հակազդե եւ այլն, թուրքական մամուլում գրվի, թե հայերը ինչ սուդեր են տարածում եւ Ամերիկան ոնց իրենց մեջքից խփեց իրենց բարեկամը եւ այլն, ու սպառնալիքներ տեղալու են, հավանաբար Թուրքիան, եթե այդ սենատի խնդիրը կատարվի իհարկե, Թուրքիան դեսպանը հետ կկանչի ինչ որ մի ժամանակով, սակայն կտեսնենք, հետո կհարթվի այդ ամեն ինչը, ինչպես միշտ հարթվում էր։ Ընդհանուր առմամբ վստահ եմ խոսել եք այս հաղորդման շրջանակում վերջի ժամանակահատվածի լարվածության մասին ամերիկյան-թուրքական հարաբերությունների։ Խոսքը գնում է թե Դոնալդ Տրամփի հայտնի նամակի մասին, որը որ հայտնվեց սոցիալական ցանցերում մամուլի ձեռքում։ Ինչ կանխատեսումներ ունեք, ինչ կկատարվի թուրք-ամերիկյան հարաբերություններում։ Գիտեք, Տրամփի նամակը առաջի նամակը չէ, որ Թուրքիան կամ Թուրքիո ռեգավարը ստանում է Ամերիկայից, նման նամակ եղել է անցյալում էլ, դա առաջի անգամ չէ, նման բավականին կոշտ սենց արձագանք Թուրքիա ինչ-որ քայլերի հետ կապված, սակայն այն ժամանակվա այդ հարաբերությունները եւ այսօրվա հարաբերությունները իհարկե պետք է տարանջատենք իրարից, այսօր Էրդոանը, ինչպես ես միշտ սիրում եմ գոչել, Էրդոանը խաղում է թաղի լավ դեղու դերը, բայց այստեղ միշտ գողում էլ մի հատ թաղի լավ դեղակ այն դեղ, երկու հատ լավ տղաներ իրար գտել են, երկուսն էլ իրար վրա կորում գոչում են, սակայն տագից ինչ կատարվում է իհարկե դա էլ մենք չենք տեսնում, սակայն ինձ թվում է ինչ-որ բաներ կատարվում։ Այսինքն կարծում եք, բացի հրապարակային գործընթացից նաև ինչ-որ դիվանագիտական գործընթաց կա թուրք-ամերիկյան։ Անկասկած, ինչպես կարող է չլինի, սրանք որովհետև երկուսն էլ լուրջ պետություններ են, ոչ թե ինչ-որ գյուղական ռեգավարների վեն, իհարկե դագից էլ ինչ-որ բաներ կա, ինչ-որ դիվանագիտական կանալներով բաներ կնում է, եւ ես կարծում եմ, որ նորից ամերիկան հայկական խաղակարտը խաղաց Էրդոանի նկատմամբ, որովհետև ժամանակն է ելից Էրդոանի, նորից Էրդոանից ինչ-որ բաներ գործելու, հավանական է, որ կգործեն այն, որովհետև Էրդոանն էլ ինչքան էլ խաղա այն գժին, ինչպես Տրամփն է խաղում այն գիժը, այնուամենայնիվ ինքը խելոք մարդ է, այն գիժ չէ, որ գիտե ինքը որտեղ պետք է կանգնի, որտեղ պիտի առաջ գնա, կամ ցույց տա, թե ինքը առաջ է գնում, առաջ է գնացել, սակայն այդքան անի։ Հաճախ Թուրքիան վերլուծելուց թե էքսպերտային մակարդակում, թե լրագրողները վերլուծում են թուրքական կառավարության, հա, իշխանության մոտեցումները։ Ես կուզեի մեզ մի քիչ պատմեիք թուրքական հասարակության մոտեցումների մասին։ Այ տեսեք, մեր օրինակով, հա, նայենք Հայաստանի։ Մինչև անցած տարվա դեպքերը հայկական հասարակությունը թե սոցիալական հարցումների արդյունքում, թե ընդհանրապես համարվում էր պրոռուսական հասարակություն։ Այսինքն հասարակության մի մասը հակված է Ռուսաստանի հետ համագործակցության։ Հիմա կարծես թե մեզ մոտ փոփոխություն կա։ Թուրքական հասարակությունը այս վերջի խաղերի արդյունքում, հա, Էրդողանը հանդիպեց Պուտինի հետ, լուրջ գործարքներ արվեցին ռազմական բնագավառում, արդյոք հասարակությունը ինչ-որ բևեռացված է եւ արդյոք ինչ-որ բևեռին է նայում։ Հայ մարդու եւ թուրք մարդու մտածելակերպը, մենթալիտետը մի քիչ տարբեր են այստեղ։ Հայերը, ինչպես գիտենք, բոլորն էլ գեներալներ են, իսկ թուրքերը ճիշտ հակառակը, բոլորն էլ զինվորներ են։
Այսինքն, թուրքին ղեկավարելը ավելի հեշտ է, քան հային ղեկավարելը, եւ այնտեղ ինչ որ բաներ փոխելը շատ ավելի հեշտ է։ Այսօր էլ թուրք հասարակությունը այն մտածելակերպ ունի, ինչ որ պետությունը իրեն տալիս է։ Եվ ես ուրիշ անգամներ էլ ասել եմ, որ Թուրքիայում այդ խնդիրները շատ հեշտ են, եւ եթե պետությունը ցանկանա, օրինակ այսօր պետությունը ցանկանում է, որ Հայաստանը թշնամի լինի, թշնամու կերպար ունենա Հայաստանը, Հայաստան հային դեսնելով թուրք մարդը, սակայն եթե պետությունը այսօր մտածի, թե իրեն շահերին ավելի հարմար է, որ հայերը միանգամից բարեկամ ժողովուրդ լինեն, մի շաբաթում կաճողվի դա, մի շաբաթ հետո կտեսնեք, որ ամբողջ թուրքիո հասարակությունը, իհարկե դա տոկոսներով ենք ասում, մեծ մաս ասենք, ամբողջ թուրքիո հասարակությունը հայերին բարեկամ հասարակություն կստեղծվի։ Դրա համար հասարակության խնդիրը այդքան կողմնորոշիչ չի, ինչպես օրինակ Հայաստանում։ Հայաստանում դժվար է այդ բաները անելը, որովհետև ամեն մարդ իր միտք ունի, Հայաստանում ամեն մարդ ավելի խելոք գիտի, խելոք է, եւ ամեն մարդ ավելի ամեն ինչ ավելի լավ գիտի։ Թուրքիայում այդպես չէ։ Թուրքիայում ղեկավարները իրենց մեծերն են, մեծերը, մեր հայրերը, գնում մարդու օրինակ նախարարի, նախագահի ձեռքն է համբուրում, ձեռքն է պատչում, որովհետև իրենք այդպես են մտածում, իրենց բնավորությունը այդպես է։ Եվ այստեղ կարևորը պետության կողմնորոշումն է։ Եթե պետությունը պետության համար ռուսը դառնում է, դառնալու է, պետք է դառնա, կամ այլ ճիշտը լավ բարեկամ պետություն, ուրեմն մի շաբաթում կհաջողվին թուրքի մտածելակերպը փոխել։ Սակայն այստեղ մի բան կա, թուրքի վերջիվերջո իմչայուց թե քաղաքական թե հասարակության առումով թուրքի ուղն ու ծուցի մեջ մտած է ռուսի վախը։ Թուրքը ոչ մեկի չի վախենում, բացի ռուսից։ Եվ պատմության մեջ էլ եղել է դա, միշտ էլ ռուսին տեսել է իր գլխավոր հակարակորդը։ Իհարկե, հայը իր հակարակորդն է, հույնը իր հակարակորդն է, արաբը, հայից շատ զգուշանում են։ Օրինակ տեսեք, Թուրքիայում այսօր համար եթե հայ չի մնացել, 70-80 միլիոնոց Թուրքիայում մի 30-40 հազար հայ կա, սակայն մինչև այսօր էլ ուշով հետևում են հայերի արածներին, և շատ աջալուրջ են, թե ինչ-որ մի բան իրենց աչքից չվրիպի, այսինքն հայի վախը կա այդ առումով, սակայն որպես պետություն այդ ռուսից են վախենում, և դա մինչև իրենց ուղնուծությունը ստաց է, և իրենց ընդունում են իրենց գլխավոր հակարակորդը, դա է ամենակարևորը։ Տեսեք, հայից վախենում են, թե հայը ինչ-որ մի բան կարող է անել, իրենց շատ մեծ վնաս ասցնել, սակայն հակարակորդ չի հայը իրենց համար, ռուսն է հակարակորդ իրենց համար։ Փորձենք հասկանալ տեղի ունեցող իրավիճակում, ինչքան կշարունակվի այս ռուս-թուրքական թվացյալ ալյանսը ձեր ասածի պրիզմայով, արդյոք հնարավոր է, որ իրենք իրականում բարեկամություն անեն։ Իրականում բարեկամություն երբեք չեն անի, ոչ ռուսը բարեկամություն կանի թուրքի հետ, ոչ թուրքը բարեկամություն կանի ռուսի հետ։ Շահերը համընկնում են, դրա համար իրենք խաղ են խաղում հիմա այս պահին, այո, իրենց խաղը այսօր պետք է իրենք ցույց տան, թե իրենք բարեկամներ են, կամ իրար լավ հասկանում են, բարեկամներ չէ իհարկե, անգամ բարեկամություն չեն ցույց տալիս, իրար լավ հասկանում են, իրենք այսպես ասած յոլա են գնում, սակայն այսինքն դրանից բարեկամություն կորզել ապակայի համար չէ։ Այսինքն տեսեք, Ամերիկայի հետ լավ բարեկամություն ունեցան, ասենք Եվրոպայի հետ, գերմանացիների հետ հատկապես, այ տեսեք, եթե նայենք աշխարի վրա, ամենալավ բարեկամությունը գերմանացիների հետ ունենք, ունեն, և գերմանացիներն էլ հետաքրքիր է, որ թուրքերի հետ միշտ լավ բարեկամություն, թուրքերին նկատել են իրենց աջակիցը և փորձել են աջակից դառնալ թուրքերին։ Ամերիկայի հետ, ինչպես ասացի, լավացել էին և շատ լավ ռազմավարական հատկապես խոսքը երկար տարիների մասին, այո, երկար տարիների համար ռուսի հետ այդ բարեկամությունը երբեք չի լինի, որովհետև երկու կողմներ երբեք չեն վստահելու իրար, ինչ էլ լինի երբեք չեն վստահելու իրար, և միշտ էլ մի տարածություն թողնելու են իրար մեջ, այդ բարեկամություն, եթե ինչ-որ մի օր բարեկամություն կընկնվի ռուսի և թուրքի միջև, այդ տարածությունը միշտ մնալու է։
Դրան տեսեք, թուրք-ամերիկյան բարեկամության մասին խոսեցիք։ Այդ բավականին ամուր բարեկամություն էր, այնքան ամուր էր, որ նույնիսկ Հայաստանում պրոռուսական ուժերը մեզ դրան էին ցույց տալի, ասում են, այտեսեք, Ամերիկան Թուրքիայի բարեկամն է, Ամերիկայում հայրին էլ տեղ չկա, այսինքն այդ ձևաչափով համագործակցության։ Արդյոք վերջին շրջանը թույլ է տալիս ասել, որ այդ բարեկամության ավարտը մոտ է։ Ես չեմ կարծում, որովհետև երկուսն էլ իրար կարիք ունեն, ոչ Ամերիկան Թուրքիային 100%-ով կթողնի, կերանա, ոչ էլ Թուրքիան 100%-ով Ամերիկային կթողնի։ Ամերիկան գիտե, որ վերջի վերջը, օրինակ, ռուսին չի կարա վստահի, վերջի վերջը վստահելիք միակ պարտները լինելու է Ամերիկան, ոչ ուրիշը, ռուսին չի վստահում, հային իհարկե պիտի չվստահի, վրացին ով է, որ պիտի վստահի, արաբին չի վստահի, եւ այլն, դե գերմանացուն կվստահի, սակայն գերմանացին այն չէ, ոնց որ Ամերիկան է, վերջի վերջը որպես մեծ գործընկեր պիտի ամերիկացուն վստահի, գիտե որ վերջի վերջը Ամերիկան, իսկ ամերիկացին էլ երբեք այդ Թուրքիան, այդ մեծ Թուրքիան, այդ տարածությունով, այդ սահմաններով եւ այլն երբեք չի թողնի, չի հեռանա, բաց չի թողնի, վերջի վերջը իրենք դե թեգուս անգամ եթե ընտանիքի մեջ վեջեր լինեն, ես սա տեսնում եմ որպես ընտանեկան վեջեր, ընտանիքի մեջ կարող են վեջեր լինեն, գրիվ, ղալմաղալ եւ այլն, վերջի վերջո իրենք ընտանիք են եւ գիտեն, որ իրար հետ պիտի յոլա գնան, ինչպես որ ընտանիքում մարդիկ մտածում են, մենք այսքան տարի իրար հետ ապրել ենք, երեխեք ունեին, հանուն երեխեքի եւ այլն, եւ իրենք էլ հանուն իրենց շահերի պիտի իրար հետ յոլա գնան, իրար, ես չեմ կարծում, որ երբեք Ամերիկան Թուրքիան կթողնի կամ Թուրքիան Ամերիկան։ Մի առանձին ձևաչափ էլ կա թուրք-եվրոպական հարաբերությունների։ Վերջին տարիներին պարզ դարձավ, որ Եվրոպայում մեծ հաշվով Թուրքիային չեն սպասում որպես ընտանիքի անդամ, այսինքն այդ թուրք-եվրոպական ընտանիքը չի ձևավորվում։ Եվ կա ռազմական ալիանս, որտեղ կա եւ Միացյալ Նահանգները, եւ Եվրոպան, եւ Թուրքիան, խոսքը ՆԱՏՕ-ի մասին է։ Արդյոք տեսնում եք հնարավորություն, որ մի օր Թուրքիան ՆԱՏՕ-ում խնդիրներ ունենա, որովհետև կա Հունաստանի գործոնը, կա այս ամերիկյան լարվածությունը եւ այլն, հաշվի առնելով, որ վերջի զենքի գնումը Ռուսաստանից տեղի ունեցավ նաեւ։ Այո, դա ուժեղ հարված էր իհարկե ՆԱՏՕ-ի համար, Ամերիկայի համար էլ։ Դա էլ ես մի քիչ քաղաքական խաղեր եմ տեսնում, ՆԱՏՕ-ից արդյոք երա, այն ՆԱՏՕ-ն մի քիչ տարբեր է, ՆԱՏՕ-ում միայն Ամերիկան չկա, ՆԱՏՕ-ում ուրիշներ էլ կան, ինչպես ասեք, օրինակ Հունաստանը կա, սակայն չեմ կարծում, որ ՆԱՏՕ-ն էլ ուզենա Ամերիկային գործնե, գիտեք, որովհետև Թուրքիան, եթե թողնենք ժողովուրդը, բնակչությունը, կառավարությունը եւ այլն, միայն որպես տարածք, որպես տարածաշրջան, արևելքից արևմուտք երկարող մի տարածություն է, մի հողագտոր է, որը սեպի նման խրվում է դեպի արևելք։ ՆԱՏՕ-ին շատ պետք է իհարկե, եթե ասենք ինչ որ մի ուրիշ պետություն այդ բացը կարող է լրացնել այս տարածաշրջանը, կուցե մտածեն դրա մասին, սակայն այսօրվա պայմաններով Թուրքիայի կարիք ունի ՆԱՏՕ-ն, որովհետև այդ բազաներ ունի, այդ բազաների կարիք ունի, ու նաև այսօր քանի այս տարածաշրջանում խաղաղություն չկա եւ քանի այս տարածաշրջանում թե Ամերիկան, թե Եվրոպան պրոբլեմներ ունեն կամ նաեւ ու կարող են ունենան, օրինակ Իրանի խնդիրը պետք չէ մոռանանք, Իրանը այսօր Ամերիկայի եւ ՆԱՏՕ-ի համար գլխավոր գլխացավանքներից մեկն է այս տարածաշրջանում, եթե Իրանի գործոնը չլինի, կուցե, սակայն մյուս կողմից կա նաև Ռուսաստանի մոտիկությունը, բանի, ասենք, Ադրբեջանի անորոշությունը, Ադրբեջանը բան չէ, այսինքն, օրինակ տեսեք, մենք հայերս ավելի որոշակի ազգ ենք, մենք մի ուղղություն ունենք, դա էլ ցույց ենք տալիս ու վերջացավ, այսինքն Հայաստանին կարան վստահ ենք, կամ էլ կարող են իմանան, թե Հայաստանը այսը, այս ճանապարհով գնալ դե, Ադրբեջանը այդպես չէ, տեսնում ենք, որ ոչ մեկը այս պահին չի վստահում Ադրբեջանը, ուզում են գործ անել Ադրբեջանը, բայց չեն վստահում, օրինակ Թուրքիա, բանը ՆԱՏՕ-ն, ես չեմ կարծում, որ Թուրքիային ձեռից բաց կթողնի, այն էլ Ռուսաստանի գիրկը կթողնի և գգնա, ասենք, Ադրբեջանի հետ կհամագործակցի, չեմ կարծում, այսօր ինչ էլ որ լինի, Թուրքիան անգամ որպես տարածաշրջան
Իհարկե ավելի շատ որպես տարածաշրջան, չնայած ինչպես ասեցին, թուրք ժողովուրդը ավելի հեշտ է կառավարելը եւ ավելի ձեռնդու է մեծ պետություններին եւ նաեւ Ամերիկային կամ նաեւ ՆԱԹՕ-ին այդ նման երկրներ, նման ժողովուրդներ։ Դրա համար Թուրքիան քանի ձեռնդու է, այսինքն տեսնում ենք, որ ձեռնդու է, բոլորինը ձեռնդու է, դրա համար ինչի՞ պիտի բաց տոնը։ Դուք տարածաշրջանից խոսեցիք, հիմա այդ տարածաշրջանում թեժա, Թուրքիան էլ ակտիվ մասնակիցներից մեկն է այդ թեժացման։ Ի վերջո Թուրքիան ինչ դեր ա ուզում զբաղեցնի տարածաշրջանում, այսինքն կարճատև ժամանակահատվածում եւ երկարատև ժամանակահատվածում։ Եթե ես շատ երկարատև ժամանակահատվածի մասին խոսենք, Թուրքիերը իրենց ծրագիրներ ունեն, իհարկե իրենք մեծ Թուրանիայի գաղափարը ունեն, դա ամենամեծ ծրագիրն է։ Իհարկե դա ապագայի խնդիր է, կարող է 1000 տարի հետո հասնեն, այդպես են մտածում, ոչինչ։ Դա իրենց մտքում է։ Եվ ամեն ինչ, ինչ որ անում են, դրան է ուղղված։ Սակայն կա նաև միջին ժամկետի ծրագիրներ կամ կարճ ժամկետ ծրագիրներ, իհարկե այստեղ նաև անհատական գործոնը պետք է նկատի ունենանք, օրինակ Էրդոանի գործոնը։ Էրդոանը մի քիչ տարբերվում է նախկին ղեկավարներից Թուրքիայի, շատ մեծ ամբիցիաներ ունեցող անձնավորություն է։ Այսինքն անգամ կարելի ասել, որ Աթաթյուրքից հետո եկող առաջի երկրորդ մարդն է, այսինքն Աթաթյուրքից հետո, որ նման ամբիցիաներով, նման գործելավեճով առաջ է գնում։ Մի քիչ իհարկե ուղղությունները բաները տարբեր են, բայց ամբիցիաները եւ գործելավոճը շատ նմանվում է Աթաթյուրքին։ Եվ դա էլ շատ կարևոր գործոն է։ Ոչ միայն Էրդոանը, ոչ միայն Թուրքիան է ուզում այդ տարածաշրջանի դերը դիրակալը դարձնել, այլ նաև ինքը իրեն է ուզում դերը դիրակալը դարձնել այս տարածաշրջանում։ Օրինակ մոտակայքում կա նաև Իրանը, Պարսկաստանը, որոնք նույնպես տարածաշրջանի դերը դիրակալը ուզում է լինի, սակայն այնտեղ չենք տեսնում ինչ որ մի անհատ, որը նաև ինքը անհատապես ուզենա դերը դիրակալը դառնա այս տարածաշրջանի։ Տեսեք, Էրդոանի տարբերությունը դա է։ Էրդոանը միայն Թուրքիայի համար չի աշխատում, Էրդոանը ավելի շատ նաև իր համար է աշխատում, իր անձի համար, իր անվան համար է աշխատում։ Այ դա է դեր դիրակալն դառնալ ու Թուրքիան մեծացնել, քանի որ Էրդոանը այսօր նացիոնալիստների հետ, ֆաշիստների հետ է աշխատում, նրանց մտածելակերպը մենք գիտենք, տարածվել, օրինակ մի քիչ Հունաստանի ուղղությամբ, մի քիչ արաբական ուղղությամբ, մի քիչ թեկուզ եթե ստացվի Հայաստանի ուղղությամբ, տարածվել Թուրքիայի սահմանները մեծացնել ու հասցնել հատկապես այն չափսերի, որը Աթաթյուրքի կողմից նախանշված էր, սակայն չասավ։ Իմիջ այլոց, ասեմ, որ այդ ամեն ինչը ոչ միայն ոչ պաշտոնական են, այլ նաև այս վերջերս Թուրքիայի պաշտոնական էջերում կայքիչում նախարարության, կարծեմ Աշտոց նախարարությունն էր, եթե չեմ սխալվում, կայքիչում մի հատ քարտ է հայտնվել, եթե չեմ սխալվում, պաշտպանության նախարարի Թվիտերում։ Այո, այո, ճիշտ է, ճիշտ է, ճիշտ է, պաշտպանության նախարարության, ու տեսեք, նախարարություն է սա, դա արդեն պաշտոնական խնդիր է, սա այնպես չէ, որ ինչ որ խումբ մարդիկ ինչ որ բան են մտածել, ու այդ քարտեսը շատ հետաքրքիր էր, այդ ամբողջ տարածաշրջանը, որտեղ ուզում էր Էրդոանը մտներ, տարածվեր մինչև Մուսուլ եւ այլն, անգամ Հայաստանն է մտնում դրա մեջ, Հունաստանի մեծ մասը, Բուլղարիայից ինչ որ մասը, Վրաստանի մի հատված, Վրաստանից մի քիչ իհարկե, ու գղզիները, հունական գղզիները մտնում են այդ քարտեսի մեջ, եւ այստեղ տեսնում եք, դա սա իհարկե մեսեջ է, մեզ տրվում մեսեջ, ես ուզում եմ սրան հասնեմ, եւ մենք էլ պետք է հասկանանք այդ մեսեջը, այդքան հիմար չլինենք, որ ասեն, լավ, մի բան է արել են, էլի երկու հատ երեխա։ Մեր ժամանակ ավարտին է մոտենում, ես մի հարց էլ տամ, խնդրեմ հակիրջ փորձենք պատասխանել։ Դուք խոսեցիք Էրդողանի անձնական ամբիցիաներից, ինչպես եք կարծում, Էրդողանը հավերժ չի մեծ հաշվով, հա, մենք կարող ենք ինչ-որ փոփոխությունների ականատես լինել Էրդողանից հետո, թե դա կդառնա թուրքական պետական քաղաքականություն, հասարակական պահանջ եւ կշարունակվի այդպես, թե Էրդողանի գնալուց հետո, լիդերի փոփոխությունից հետո ինչ-որ փոփոխություններ կարելի է ակնկալ։ Տեսեք, Թուրքիան այն պետությունն է, որը մի ուղղություն ունի, մի քաղաքականություն ունի, եւ ով էլ կգնա այդ քաղաքականությունը, այդ ուղղությունը
չի փոխվի, դժվար կփոխվի դա։ Իսկ եթե փոփոխություններ լինեն, հիմնական փոփոխություններ չեն լինի, ժամանակավոր փոփոխություններ կլինեն, կարճաժամկետ փոփոխություններ կլինեն, կամ մաքսիմում միջնաժամկետ փոփոխություններ կլինեն։ Էրդողանի հետ կապված այդ խնդիրը կար, եւ Էրդողանը Գյուլենի հետ ինչ որ փոփոխություններ էր մտցնելու, սակայն վերջի վերջո էլի նույն ազգային ջիղով գնալու են իրենք։ Այնպես չէ, որ ազգայինը պակասելու էր այդ քաղաքականության մեջ, սակայն քանի Գյուլենից բաժանվեց, հիմա ընկավ ինքը նացիոնալիստների ձեռքը եւ նացիոնալիստների դրոշն է առաջ տանում, եւ այստեղ փոփոխություններ Էրդողանից իհարկե սпасել կարելի չէ։ Սակայն եթե Էրդողանը գնա, իհարկե կարող են փոփոխություններ ունենալ, հատկապես այն առումով, որ ասացին Էրդողանը շատ ամբիցիաներ ունեցող ղեկավար էր, որը մինչև այսօր մենք չէինք տեսնում մյուսների մոտ, այն ավելի քիչ ամբիցիաներով ինչ որ մեկը գգա, սակայն երկու ուղղությունը երբեք չի պակասի Թուրքիո քաղաքականության մեջը, որը սկսպից դրված է, անգամ Թուրքիո Հանրապետության հիմնադրվելուց առաջ դրված այդ երկու ուղղությունները, եւ ամբողջ Թուրքիո քաղաքականությունը կառուցված է այդ երկու ուղղությունների վրա, եւ Թուրքիայում ով էլ որ քաղաքական դաշտում ինչ որ բան է ուզում անի, առաջ գնա, ուրեմն անպայման պիտի այս երկու ուղղությունները օգտագործի։ Մեկը նացիոնալիզմն է, մեկը գրոնքն է։ Այս երկուսը օգտագործելով 100 տարի է Թուրքիայում քաղաքականություն են անում, եւ Էրդողանն էլ արեց սկզբնական շրջանում ավելի շատ գրոնքին հենվելով, այսօր ավելի շատ նացիոնալիզմի հենվելով, իմիջալոց ասեմ, նացիոնալիզմի մեջ անպայման գրոնքն էլ ներառված է։ Այսինքն, եթե նացիոնալիստները աշխատում են, նշանակում է, որ նաեւ իրենք աշխատում են կրոնական ուղղությամբ, ոչ միայն հադուկ կրոնական ուղղությամբ, սակայն դա էլ կա իհարկե, եւ դա չի պակասելու Թուրքիայի քաղաքականությունը այդ առումով չի փոխվելու։ Սիրելի ռադիո լսողներ եւ լրատվական ռադիոյի բաժանորդներ, դուք դիտում եք եւ լսում եք Տիրան Լոկմագյոզյանի հեղինակային կիսալուսնի մայրամուտը հաղորդաշարը։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ։